Լոռու մարզի Քարքով համայնքը հիմնադրվել է 1936 թվականին, գտնվում է Դեպետի հովտում։ Համայնքն ունի 100 տնտեսություն եւ մոտ 400 բնակիչ։ Քարքովն ունի գազի խնդիր, ճանապարհներն անբարեկարգ են, չկա նախակրթարան։ Խնդիրները շատ են, սակայն համայնքի բյուջեն բավարար չէ դրանց լուծում տալու համար։ Գյուղը ստանում է միայն պետական աջակցություն։ Թեև Քարքովում չկա ոռոգման ջրի խնդիր, այնուամենայնիվ գյուղում զարգացած չէ օղագործությունը։ Գյուղացիների զբաղվածության խնդիրը իր լուծումը գտնում է Աղթալա եւ Թեղուտ համայնքների գործող ձեռնարկություններում։ Չնայած բազմաթիվ խնդիրներին, արտագաղթն այս գյուղին դեռևս չի հասել։ Անի Հարությունյան, Մոլորակ։